Եկեք լուծենք այս խնդիրը, այսինքն փորձենք հասկանալ ինչ ուրեմն alert-ը ցույց կտա։ Եթե դեռ չեք լուծել, առաջարկում եմ pause-ա տվեք, փորձեք լուծել ինքնուրույն։ Okay, իսկ հիմա տեսնենք ինչպես կարելի է սա լուծել։ Դե եկեք mass-mass, okay? Ուրեմն on այս ընդհանուր զանգվածն է, չէ՞, այս ամբողջ զանգվածն է, որը ունի իր մեջ տարբեր արժեքներ, հա, 24, 22, այս մի հատ ուրիշ զանգվածը, այս մի հատ ուրիշ զանգվածը եւ եւս մի հատ զանգված, հա։ Okay, A3 ենք վերցնում։ Ուրեմն A-ի երրորդ ինդեքսի արժեքը։ Դե եթե սա գտնվում է 0 ինդեքսում, սա 1, սա 2, սա 3, okay? Ուրեմն եկեք սա, այսինքն A3-ը դա S զանգվածն է։ Հենց որ եկեք, փոխարինենք սրանով։ Փուփ։ Okay, ուրեմն S զանգվածի 1-րդ ինդեքսն է մեզ պետք։ Այսինքն այն արժեքը, որ ունի այդ ինդեքսը։ 0-ն սա է, 1-ը սա է։ Okay, ուրեմն 1։ Ուպ։ Հետո։ A4-ը 4-րդ արժեքը է զանգվածի, որնա, 4-րդ չէ, այլ 4 ինդեքս ունեցող։ Հիշում եք, 0-ից ենք սկսում։ Ուրեմն 0, 1, 2, որը ավարտվում է ստեղ, 3, որը ավարտվում է ստեղ, 4, 4-ը սկսում է ստեղ, ավարտվում է ստեղ, այս 4-ն է մեզ պետք, A4-ը պաստորեն գալիս մտնում է այստեղ։ Հետո, ստեղ վերցնում ենք, ուրեմն 2, okay, 2, այդեղավ 0, 1, 2, այդեղավ S զանգվածը, okay, նենց որ այս 2-ը այս զանգվածն է, որի մեջի 1-ն է մեզ պետք, որը 0, 1, այդեղավ 5։ 5։ Okay, հետո A3, 3 ինդեքս ունեցող արժեքը որն է, դե սա 0-ն է, սա 1-ն է, սա 2-ն է, 3-ը փաստորեն սա է, չէ՞։ Okay, նրան փոխարինում ենք այսպես, սրա ուրեմն 0-ն է մեզ պետք, 0-ն որն է, դե 0, 1, 2, չէ՞, 0-ն ուրեմն 3-ն է, այսինքն այս ամենը փոխարինվում է 3-ով։ Հետո, A2, դե եթե սա 0-ն է, սա 1-ն է, 2-ը փաստորեն AS array-ն է, այսինքն AS array-ը եթե փոխարինենք այսպես, ահա, AS array-ի երկարությունն է, length-ը, ինչպես հիշում եք, length-ը դա վերջին ինդեքսն է, plus 1, ստեղ կա 0 եւ 1, չէ՞, այս 1-ը, այս զանգվածը մի արժեք է, 1, making commands make of 2, այսինքն երկարությունը այս զանգվածի կլինի 2։ Հիմա ուրեմն անում ենք մաթեմ։ Հիշեք, որ միշտ բաշխապատկում ենք սկզբից, ուրեմն 5 անգամ 3 կտա 15։ Հետո գումարում ենք իրար, ու ստանում ենք 18։ Okay? Մայկեք հետ գնանք, այսինքն մեր լուծումը 18 է։ Մենք ենթադրում ենք, որ ուրեմն processor-ը, երբ որ վերցնի մեր ծրագիրը, կտա մեզ կցուց տա էկրանի վրա 18։ Եկեք հետ գնանք ու ստուգենք մեր ուրեմն լուծումը։ Ոնց որ, հա, այսքանն է։ Եկեք ուրեմն սա աշխատացնենք, տեսնենք ինչ կլինի, 18։ Okay, ճիշտ լուծեցինք։ Ինչպես նկատեցիք, նայ, երբ որ ընդհանուր սենց նայում եք, ինքը թվում է դժվար, բայց երբ որ տենց mass առ mass, detail առ detail ենք նայում, պարզվում է ինքը ուղղակի լիքը parse detail-ներից բաղկացած մի հատ սենց խնդիր է, որը ընդհանուր կարող է բարդ թվա, բայց detail-ները շատ parse են։ Ընդհանուր դետալները հասկանալով մենք կարող ենք լուծենք ամենը։ Հույսով եմ բարձր, շուտով կհանդիպենք։